Բարև մամ ջան, ես ուշանում եմ, ուշանում եմ և չգիտեմ ինչպես փարատեմ մի բուր դարձած սիրտդ, ինչպես մեղմացնեմ սրտի ցավը ու անիացած հոգիդ ինչպես ամոքեմ, գիտեմ, հիմա լուր նստած տանը շեմին արցունքներդ կարոտի տարափի մեջ, խեղդելով անունս ես տալիս ու մեղմ հայացքով նայում դեպի դարպասի դուռը ու լուր մտորում, թե ուշանում ես տվես, ձերքը ցրտից սեղմած քեզ հույս ու հավատ ես ներշնչում, թե ուր որ է դուռը կբացվի ու տղետ ներս կմտնի և հեռվից հեռու կսկսի իր գուրգուրանքի խոսքերը արտաբերել, իր զիլ ձայնով, մերս, մերս, մերնեմ ջանիտ, մերս, դու ամենասիրունն ես, մերս, դու ամենաուժեղն ես, մերս, ես ինչ անուշ, անուշ է բուրում, մեկ վարկյան, հիմա կգուշակեմ, թե ինչ համեղ բան ես պատրաստել տղայիդ համար, ու ամեն անգամապես անսխալ գուշակում էի ճաշատեսակներդ համն ու բույրը չշփոթելով, արագ քայլերով մոտենում էի քեզ, գիրկը սառնում և ներս մտնում տուն, իսկ դու քո անթերի ժպիտով թաքցնում էիր բազում հոգսերի ծանացած սրտի տխրությունը ու աննկատ սրբում արցունքներդ, զննող հայացքով փորձում էիր հասկանալ, թե ինչ հոգեվիճակում եմ և աչքերիս նայելով զգում էիր, որ երջանիկ եմ կամ ինչ-որ բանից տխուր, ախ մերս, ինչ իմանայի, որ ճանապարհս երկար էր, գնացի ու երբտեղ հասա կարճ ժամանակ անց հասկացա, որ իրավիճակը լուրջ է և անվերահսկելի, հայրենիքս պաշտպանելու ուղին ընտրեցի, ընտրեցի ընկերներիս մենակ չթողնելու ճանապարհը, ձեզ ընտրեցի, ընտանիքիս, որդեքուզ իմ արյան և կյանքի գնով, բայց կանգում պահեմ ու ձեր վաղվա բացվող լուսաբաց էին պայքարով կերտեմ, առանց վարանելու առաջ մղվեցի, կռիվ տվեցի աննահանջ, որ հաղթեմ իմ բաժին ընկած կռվում, անհավասար կռվում, որ փառքով ու հաղթանակով վերադառնամ տուն, խրամատում մնացի մենակ, կռիվ տվեցի առանց փախուստի, կռիվ տվեցի և ընկա մարտում, ընկա, բայց ծնկի չեկա դաժան դշնամու առաջ, ընկա, բայց վեր բարձրացա իմ գործով, իմ խոսքով, էությունս դարձավ պայքար և ճախրեց ամեն ուր, դարձավ պատգամ իմ մարտը շարունակող եղբայրներիս համար, ինձ հիշող և անունս վառ պահող սերունդներիս համար, գիտեմ, գիտեմ ինձ կհասկանաս մերս, բայց չես հաշտվի, կգովես քայլերս, բայց չես փոփվի, կմեղադրես քեզ ամեն հարցում, որովհետև ինձ այդպիսին հենց դու ես քո տեսակով լույս աշխարհ բերել և քո հայրենասիրությամբ սնել ինձ, մայրիմ, տուն չդարձա պատերազմից, իմ փոխարեն ընկերս գրկեց քեզ, իմ փոխարեն ընկերս քեզ ծաղիկներ բերեց, բայց չվշտանաս, ես կամ ու ամենքի մեջ եմ, գիր կտար նրանց ու կարոտից լիացած ու ծանրացած համպույներդ նրանց տուր, ես կամ, հայրիկիս անվանը արժանի որդի եմ եղել, ով երբեք պարտվել չգիտի, ով միայն առաջ գնալ, պայքար մղել, հաղթանակ կերտել գիտի և հենց հայրիկիս հոգով ես կամ, հենց այսպիսին, իր մեծանուն պատվին արժանի,
քայլել եմ եւ պայքարել թե ձեր, թե հայրենիքիս համար։ Ես գնացի հավերժող լույսի ետևից եւ երկինք բարձրացա։ Դարձա քո լուսավոր աստղը, քեզ համար ամենավառ արևի շողը։ Ավաղ, դարձա անձրև ու հոսեցի քո աչքերից շպտացող։ Դարձա մի բուրդարձած սրտիդ բաբախը, դարձա քո մեծանուն մեծն մխիթարը։ Մայրիմ, իմ թանկագին, հայրիմ, վեհ և արժանապատիվ, իմ եղբայրներ մեկդ մեկից կանգուն մել լեռների պես, ես կամ ու ամեն ուրեմ, ձեր յուրաքանչյուրի էության մեջ, ես կամ մայրիմ, քո սրտում, մտքում, հոգում և ամեն քայլիդ հետ ես կամ, ու առաջվանից էլ ավելի, քանզի ֆիզիկապես ներկա չեմ քո ներկա օրերում, բայց ես կամ, քանի դեռ դու կաս, քանի անունը շուրթերիդ է ամեն վարկյան ես կամ, քանի դողացող ձեռքերդ դեռ ծաղիկներ փնջել են կարողանում ես կամ, քանի դեռ ոտքերդ քայլում են դեպի բարձունքը նոր գեղի ես կամ, քանի դեռ քամին չի հասցնում իր հարավիրքով փոշին գրկած պարուրել շիրմաքարս ես կամ, քանի անունս ամեն տեղ է, որը հենց դու ես դաջել ամենքի սրտում, ես կամ, կամ ու կմնամ, կապրեմ քո տակ սրտում և երբ սրտի ձարկերը դադարեն զարկել իմացի, որ ես հավերժեմ այս կյանքից հեռացել, ու միշտ հիշի, ես այսօր կամ, որովհետև դեռ հոգիդ, միտքդ, սիրտդ իմ անունն է տալիս, և գիրկն է առել իմ ամբողջ էությունը, ես կամ ու մի գեղեցիկ օր կլինի իմ վերադարձը, որովհետև դու ինձ սպասում ես, մամ։